Թադևոսյան, մենք այսօր իրավունք ունենք այլևս կիսատ թողնելու պատերազմը, հաշվի առնելով, որ հրադադարի ամեն մի նոր պայմանագիր Ադրբեջանին մղում է նոր պատերազմների։ Արդյոք ժամանակը չէ, որպիսի մեր հակառակորդի, այսպես ասած, ատամները միջև վեր ջարդենք եւ մեր հաղթանակը գրանցենք վերջնական, որպիսի մեր ժառանգներին այլևս չժառանգենք պատերազմ։ Ես հասկացա, նոր, բայց մենք ուժը ջարդեցինք, մենք իրանց ոգին ջարդեցինք, մենք իրանց խրբետ ռազմիլի, իրանք էլ այս պատերազմից հետև, իրանք ուժը փոշմնել են, իրանք էլ գորվա մեջ ուզում էին, ալիվը առաջացար 20 րոպեվա, հետո էլ գորվա, տեսա 24 ժամը անցավ, այսօր մենք ունենք մեծ հաղթանակներ, այսօր մենք 5 հատ են դարակաստոշ դրոններ են խպել թուրքական, ունենք հաջողություն ամեն տեղ, հա, իրանք հասկացան, որ մեր հետ էլ չենք տարակրվեն, մենք միշտ Ադրբեջանի հետ չենք տարվել, Ադրբեջանի Սովետ առաջին պատերազմը մասնակցում է ես, ռուսական, սովետական բանակն էր հետ է, հիմի Ադրբեջանի բանակը, մենք Ադրբեջանի մինակ վախնում եմ մեր դեմ, այս անգամ է Թուրքիան է դասերն, Էրդոգանին է դասերն է, իմ կարծիքով այս պատերազմը հիմի վերջացնենք, խաղաղություն անենք, մենք այդ մեզ նպատակը, այդ տարասերը մենք ունենք, մեզ բավարարումը, մենք կապրենք հետո հավաք, հետո մենք ունենք այն ինչ-որ մենք ապագա ունենք, էլի, մեր ապագան Հայաստանը միշտ կեղնի, մենք ունենք կպցրած ազգերի, տարբեր ազգերի, կրոնների, լեզվական, չեմ իմանի, ամեն ինչ չի համապատասխանում պետության մեջ, Ադրբեջանը վաղը թերմեսոր քանդվի, մենք հիմի պետք է այս պատերազմը կայնացնենք, մեր հաղթանակը զաֆիքսիրվեց, ու սպասենք, որ մեր շրամին ժամանակին ինքը իրան կկլվի։ Այսինքն, պարոն գեներալ, ժամանակն է, որպիսի թշնամին այլևս մեզ հետ հաշվի նստի։ Ել չի կարա նստի, ես իրանց էլ դասը ատնենք տրեսիք ես անգամ, իրանք էլ չեն նստի մեր հետ կրվրի դաշտում, մեր իրանց հարցերը լուծեն, իրանք իրանց հարցերը թող լուծեն իրանց պետության մեջ, իրանք ավելի շատ հարցեր ունեն իրանց ազգերի հետ, որ այսօր ուզում են իրանք ապրեն ազատ անկախ երկրի մեջ։ Եվ վերջում, պարոն Տեր-Թադևոսյան, ձեր խոսքը մեր հակառակորդներին, Ալիևին, Էրդողանին և բոլոր նրանց, ովքեր հովանավորում են այս պատերազմը։ Ինչ ասեմ Էրդողանին, Էրդողանը այն մարդն է, որ ինչը նպատակ դրել է, այդ նպատակը Հայաստանը, Ղարաբաղը խանգարում են առաջին ես պատերազմը ուզում էր ջնջել Ղարաբաղը, երկրորդ պատերազմը անպայման կենել ընդհաղթեին Հայաստանը, որ իրանց նպատակին հասնել, բայց ես իրան ցավակցում եմ ու ուզում եմ ասեմ, որ իրան նպատակը անմարդկային է, ոչ թե մինակ հայերը, սա երկիրը հիմա հասկացան իր երեսը, իր ֆաշիստական երեսը, որ հիմի ամեն տեղ կռվում է, ամեն տեղ մարդ ասպանում, իր երկրում ասպանում, Սիրիայում ասպանում, Իրաքում ասպանում, հիմի պրոբլեմները ուզում է Կիպրի հետ, Հունաստանի հետ, ու իրան հետ քիչ էր, ու ուզում էր մի հատ հաղթանակ, էլի ուրախ հաղթանակ հատեսակ, մեր գողա մեջ մենք հայերին ջարդեցինք, իմի իրաքիտն է ջարդված, դրամար այդ դասերը նորից ինքը հասկանա, որ հայերին չի կարելի հաղթել, ոնց որ ուրիշ ազգերին, ու մենք էլի պատրաստենք իրան, թե ինքը ուզենա իրան նպատակին հասնի, ուզենա, մենք միշտ
իրար ոնց որ բան էլի քտանք ու կոտորենք իրան։ Շնորհակալություն շատ պարոն Տեր-Թադևոսյան, առողջ եղեք, շնորհակալ ենք։